it's just a country with a deep history, and I also think that they have a big tradition in textile. So it sounds to me very interesting. Իմ թեման հեղափոխությունն է, էկոհագուստ ենք մենք ուսումնասիրում, տպագրություն։ Ինձ հետաքրքիր էր այս ամեն ինչը, որոշեցի մասնակցեմ։ Իմ ոգեշնչանքը իմ մանկության հիշողություններն են։ Ինձ ինչպես միշտ ինչ-որ հնարավորություն տվեց իմ իդեան ինչ-որ ձև իրականացնելու ու ինձ միշտ հետաքրքրել է, թե էկո-ֆեյշնը իրենց ինչ է ներկայացնում։ Որը ունի կրթական ծրագիր, որը մի փոքր սահմանափակ է եւ այլն, օրինակ գործվածքի առումով հենց ինչ որ այստեղ անում ենք, բույց չես տոնա։ Ուրեմն գործվածքը սկզբում մտածում էինք, որ պետք է լինի ինչ-որ հագուստի վրա, բայց հագուստ չի լինելու, ուղղակի լինելու գործված։ The main project was to create a real product from wool or from the fabric, which is, let's say, ecologic, and the product should be easy to be sold.